Զինված ուժերի և զինծառայության հանդեպ գրավչության բարձրացմանն է ուղղված անցյալ տարեվերջին գործողության մեջ դրված պաշտպան հայրենիաց ծրագիրը։ Օրեր առաջ տրվել է ծրագրի ուսումնական փուլի մեկնարկը։ Երամսյա պատրաստության դասընթացն ավարտելուց հետո շահառուները 5 տարի ժամկետով ծառայության կմեկնեն նախորոշված զորամասեր։ Բանակում նոր ձևաչափով ծառայելու սոցիալական արտոնությունների ու առավելությունների մասին պատմում է Հովհաննես Փարաշյանը։ Պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին շահառուներն են, հանդիսավոր ակորդով ազդարարվում է ուսումնական փուլի մեկնարկը։ Ընտրել եմ այս ծրագիրը, որովհետև Հայաստանի Հանրապետության հիմա պետք է երիտասարդ կադրեր հայրենիքի պաշտպանության համար։ Կարծում եմ, որ բոլորս մեր ներդրումը պետք է ունենանք հայոց բանակի շենացման հարցում։ Բացի դրանից, որ ինձ համար պատիվ է ծառայել հայոց բանակում, ծրագիրը լայն հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կերտենք մեր ապագան։ Այսօր մենք մուտք են գործում մի նոր շրջան, մեր կյանքից կարելի ասել նվիրաբերելու 5 տարի պաշտպան հայրենիաց ծրագրին, պաշտպանելով մեր երկիրը։ Այսօրվանից սկսվում է մեր ուսումնական փուլը, պետք է այնպիսի գիտելիքներ ամբարենք, որպեսզի հետագայում դա ներկայացնենք մեր կրտսեր եղբայրներին իրենց ծառայության ընթացքում։ Պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր համակարգն արդեն գործողության մեջ է սոցիալական արտոնությունների շոշափելի փաթեթով։ Բարձրաստիճան սպայակազմը շնորհավորում է ծրագրի մասնակիցներին վստահություն հայտնելով։ Տղաները բարձր առաջադիմությամբ են սովորելու, քաջ գիտակցելով իրենց առջև դրված պատասխանատվությունը։ Ուշադիր եղեք բոլոր գործերում, նախաձեռնություններում։ Շնորհակալություն, որ զորամասում եք, շնորհակալություն, որ ընտրել եք պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու լինելու փաստը։ Մենք դեռ շատ լավ գործեր ենք կատարելու միասին։ Շնորհակալ եմ։ Այս 3 ամիսը, ինչպես նշեց զորամաս իրամատարը, պետք է լինի քնաճան աշխատանքի ամիս։ Ձեզանից յուրաքանչյուրը պետք է օրեցօր բարձրացնի իրեն պատրաստության մակարդակը։ Առաջիկա 3 ամիսներին հայրենիաց պաշտպանները ուսումնական կենտրոնում կսովորեն ու ձեռք կբերեն անհրաժեշտ հմտությունները, ապա կհանձնեն քննություններ և որպես պատրաստված մասնագետներ կմեկնեն նախորոշված զորամասեր։ Մենք այս 3 ամիսների 12 շաբաթ տևողությամբ անցկացնելու ենք մարտական պատրաստության պարապմունքներ ընդլայնված ծավալով, 16 առարկաներից անցնելու են վերապատրաստում։ Տրամադրվածությունը զինծառայողների շատ բարձր է, շահագրգռվածությունը շատ մեծ է, գիտեն ինչի համար են պատրաստվում։ Ծրագիրը զորամասում ներկայացնելուց հետո սկսեցի մտածել այս ուղությամբ, շատ երկար եմ մտածել ու վերջում այն մտքին եմ հասել, որ շատ շահավետ և լավ ծրագիր է ու արժի մասնակցել։ Բացի նրանից, որ մեր ներդրում ենք ունենում հայկական բանակում, նաև լայն հնարավորություններ է տալիս մեր ապագան ճիշտ կերտելու համար։ Ծրագիրը նաև հնարավորություն է տալիս մեզ բոլորիս, որ 5 տարվա ընթացքում ստանանք բարձրագույն կրթություն հերակա որպես ուսանող։ Առաջ անգամ որ ծրագրի մասին լսեցի, ցանկություն հայտնեցի, բավականին ոգևորված եմ, պետք է լավ ծառայեմ, առաջվա դրված խնդիրներս լավ կատարեմ և հասնեմ իմ նպատակներին։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շարքում պաշտպան հայրենիացը մեկն է այն կարևոր ուղություններից, որի նպատակը հստակ է՝ բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը, ամուր հիմք ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ձևավորելու համար։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը նոր հնարավորություն է տալիս զինվորներին թողնել ժամկետային զինվորական ծառայությունը և անցնել պայմանագրային զինվորական ծառայության, ի նպաստ հայազգի զորացման, հայոց բանակի շենացման, քանի որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից։ Դեռ փոքր տարիքում եղել եմ երկրապագամովորականների անդամ, մասնակցել եմ բազում հավաքների, բազում ճամբարների, ունեմ կրտսեր սերժանտի կոչում, պատվով կրել եմ փոքր ասակի զինվորականի համազգեստը և միջև այժմ դեռ ապագայում էլ կրելու եմ պատվով։ Պատիվ ունեմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելով մեր երկիրը։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին է փաստում ոչ միայն հայրենիաց պաշտպանների զինվորական լավ մասնագետ դառնալու, պատվով ու փառքով ծառայելու պատրաստակամությունը, այլ նաև առաջին խմբի շահառուների զգալի մեծ թիվը, ինչն իր հերթին մրցակցային խթան կդառնա լավագույն կադրերի ընտրության հարցում։ Ծառայությունս շարունակելու եմ հակաօդային պաշտպանի մասնագիտությամբ։ Տրամադրված եմ շատ լավ հնարավորինս բարձր առաջադիմություն եմ ցուցաբերելու։ Ես ինքս ինձ վրա աշխատելու եմ, որպեսզի հնարավորինս շատ գիտելիքներ ստանամ այս 3 ամսվա ընթացքում, թե ատեստավորումը ստանալու նպատակով, թե բանակին արժանի զինվոր դառնալու համար։ Բացի նրանից, որ պատվաբեր առաքելություն է հայրենիքին ծառայելը, նաև ընտանիքիս օգուտ է իմ հողիս վրա, ես կարամ ծառայեմ համ հայրենիքիս, համ տանս, համ աշխատանք որպես պաշտպանություն հայրենիքի։
Ու խորհուրդ կտամ իմ ընկերներին, հարազատներին, նույնպես ընդունեն այս առաջարկը պաշտպան հայրենիացի, կան մասնակցեն։ Մենք պիտի յուրաքանչյուրս գիտակցենք, որ մեր տունը սկսվում է սահմանից, որ սահման պահելով հանդերձ մենք պահում ենք նաև մեր տները։ Այդ իսկ պատճառով ես ընտրել եմ սահմանային զորամաս, որպեսզի գնամ սահման պահեմ իմ ընկերների հետ, իմ հարազատների հետ միասին։ Բանակում նոր ձևաչափով ծառայելու առավելությունները բազմաթիվ են։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր և երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաև հավելավճարներ։ Իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառում կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ,